Միացյալ Նահանգներում Ռուսաստանի գործերի ժամանակավոր հավատարմատար Դմիտրի Ժիրնովին կանչել են պետ քարտուղարություն բացատրությունների համար։ Վաշինգտոնը Մոսկվային հերթական անգամ մեղադրում է սոցիալական ցանցերի միջոցով ԱՄՆ ներքին գործերին միջամտելու փորձերի մեջ պետ քարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Հիզեր Նոերթը։ Այս մասին գրել է Թվիտերում, նշելով, թե պետ քարտուղարի օգնական Աարոն Միչելը բացատրություն է ակնկալում ռուսաստանցի դիվանագետից։ Նոերթի փոխանցմամբ Կրեմլը ֆեյք օգտատերություն տերերի միջոցով տարածում է կոշտ եւ ոչ հավաստի տեղեկություն Միացյալ Նահանգներում։ Պետ քարտուղարության պաշտոնական ներկայացուցիչը ընդգծել է նաեւ, որ Միացյալ Նահանգները չեն հանդուրժի Մոսկվայի նման ագրեսիվ միջամտությունը։ Ավելի վաղ Սպիտակ տունն էր հայտարարել, թե Ռուսաստանը, ինչպես եւ 2016 թվականի նախագահական ընտրություններին, այս անգամ էլ է փորձում միջամտել Միացյալ Նահանգներում կայանալիք ընտրական գործընթացին։ Երեկ Օհայո նահանգում Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն էլ իր հերթին հայտարարել էր, թե Չինաստանը, Ռուսաստանը և հավանաբար նաև Հյուսիսային Կորեան փորձում են միջամտել Միացյալ Նահանգների ներքին գործերին։ Ռուսաստանի արտգործնախարարությունը պետ դեպարտամենտի հայտարարությանը դեռ չի արձագանքել։ Հիշեցնեմ, հուլիսի 31-ին Facebook ընկերությունը հայտարարել էր, որ տասնյակ կեղծ օգտատերերի է հայտնաբերել, որոնք տարածում են վտանգավոր և կոնֆլիկտային տեղեկություն։ Facebook-ում չեն ասել, թե ովքեր են կանգնած այդ ֆեյք օգտատերերի հետևում, սակայն նշել են, որ նրանց գործելավոճը նման է ռուսաստանցի գործարար, ով հայտնի է որպես Պուտինի խոհարար Եվգենի Պրիգոժինի գործելավոճին։ Ավելեմ նաև անցած շաբաթ ԱՄՆ կոնգրես հակառուսական նոր պատժամիջոցների հերթական օրինագիծ է ներկայացվել, որն առաջարկում է նոր պատժամիջոցներ ռուսաստանցի քաղաքական գործիչների և խոշոր գործարարների դեմ, ինչպես նաև կոշտ սահմանափակումներ ռուսաստանի տնտեսության համար, խոսքը մասնավորապես ռուսաստանի պետական պարտատոմսերի և էներգետիկ ոլորտում ներդրումների մասին է։